Lilith nu a hidicon hai japonakan gheghetsik u hamerash entaniki varorinak en handipel en Hayastanum u voroshel irents apakan karutsel hents aystegh. Yes, uzumem. Aprel aystegh. Ha, ima. Ha, gorts. Unem antanikunem. Yes. Hayastan. Hayazut shatem sirum. Hamar. Ha, oynak. Dijivara fina, oynak finansavor, mek aystegh. Դիջվարա, բայց իմ համար ավելի հանգիստ, ավելի լավ տեղ ապրելու համար։ Ազգությամբ, մշակույթով ու կրոնով տարբեր այս մարդիկ վայրկյան անգամ չեն մտածել շրջապատի արձագանքի մասին, կարևորել են միայն սերը։ Ընտանիքս ընդունեց, հարգեցին որոշումը։ Շրջապատին կարելի ասել չեմ լսել շատ։ Իմ ընտանիք համար ոչ մի պրոբլեմա, ոչ մի հանդիր չկա։ Գնացի լիդի հետ Ճապոնիա, հա, պապայի մամայի անտանիկի ծանոթացնելու համար, իրանք շատ էին հավանում, լիդին շատ էին հավանում։ Վերջին օրերին համացանցում մեծ արձագանքեր գտել հայ աղջիկան, նրա սևամորթ ամուսնու և երեխայի լուսանկարը, մարդկանց մի խումբ քննադատում էր աղջիկան, օտար էր գրացու հետ ամուսնանալու համար։ Ես ինքս էլ առաջ օրինակ մտածում էի, որ պետք է պահպանել այդ հայկական գենը, հա, բայց հիմա հասկանում եմ, որ եթե ամուսնանում եմ, ես կապում եմ իմ կյանքը մեկի հետ, որ պետք է մինչև կյանքիս վերջը գնեք ապրեմ, և ինչու պետք է չընտրեմ այն մարդուն, ում սիրում եմ, այլ ընտրեմ այն մարդուն, ում որ կընդունեն շրջապատի մարդիկ։ Սոցիոլոգ Ահարոն Ադիբեկյանը զարմանում է, որ խառնամուսնությունների մասին նոր են սկսել խոսել։ Նա հիշեցնում է, ամեն տարի հայ ազգի մի քանի տասնյակ տղամարդ Ռուսաստանի Դաշնությունում ամուսնանում է այլ ազգի կնոջ հետ։ Ռուսաստանում ամեն երրորդ ամուսնությունը հայի, ոչ հայ կնոջ հետ է։ Հիմնականը դա ռուսներն, մոտավորապես 90%-ը, մնացածը ուկրաինացի, թաթար, չուվար, ուդմուրտ։ Հենց սա է ըստ սոցիոլոգի պատճառը, որ հայ աղջիկները հաճախ իրենց կեսին փնտրում են այլ երկրում։ Իմ աշխատողներից երևի մոտ 10-ը ինտերնետով ծանոթացել են այլ ազգի տղամարդկանց հետ, ամուսնացել և գնացել են։ Պատճառը մեր փեսացումները, երբ որ ամուսնանում են այլ ազգի կնոջ հետ, մեր հարստանցումները մնում են առանց ամուսինների։ Դա երկրորդ պատճառն է, որ արդեն կանայք ավելի ակտիվ են, ուրեմն ընտրում ոչ հայ տղամարդը, որտեղ այլ տարբերակ չկա, իրանք չեն ուզում ծերանան, ուզում են մալունեն և այլն։ Լիլիթն ու Ահիրիկոն վստահեցնում են, իրենց միասնության ու սիրո արանքում ազգությունը չի տուժի, հայկական ու ճապոնական ավանդույթները այս ընտանիքում հավասարապես են պահպանվում, երկու երկրների դրոշներն էլ հավասար, արդեն իրար կողք կողքի են, երեխաներն էլ դաստիարակվում են նույն ոգով, 3.5 տարեկան Արենն արդեն երկու լեզվի է տիրապետում։ Սա ի՞նչ է։ Ուղղակի ապրես, ինչ գույն է։ Տերը։ Ճապոներ են։ Կիրո։ Կիրո այն այն։ Հետանգա։ Հետանգա։ Չողոքի։ Ամուսինների հարսանեկան արարողությունը հայկական ավանդույթներով է կատարվել հայ առաքելական եկեղեցում։ Ճապոնացի երիտասարդը մինչև այդ մկրտվել է հայկական եկեղեցում, իր ազգակիցների հետ կապ պահպանում է ու կարծում, որ իր ճակատագիրն էր հայ աղջիկա հետ ու հենց Հայաստանում ստեղծել մեծ հայ-ճապոնական ընտանիք։